Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լրիվ հերթական թողարկումն է բարձրացրել հայազգի իմացական դիսոնանսը քորում Հարու Դարակելյան։ Հանդիկ աշխարհի 8-րդ հրաշալիքը կգրնան աղար թամփարան պարունակել։ Արփի Ավետիսյան հայ փանտարգյալներու ազատարձակումը պետք է COP 29-ի անցկացման նախապայման ալա։ Արևմտյան Հայաստանի զավակները Արտակ Փեքրալյան Ռուսաստանը հերազմագերիներու վերադարձին հարցին մեջ եւ անելիքներ ունեի եւ կարողություններ։ Կլիմայական ապագայունացումներ Արևմտյան Հայաստանին մեջ։ Պետա 500 Էլին Ավանեսյան մեկնարկեց հաղթանակով։ 4-րդ դարը բեկումնային ժամանակաշրջաններ Հայաստանի բազմության մեջ, որն այսօր ազգի ազգի հոգեվի վիճակին վրա 301 թվականին ծրտադիրոր թագավորի նորո Գրիգորիոս Ավոյիչնադեցությամբ քրիստոնեության ընդունումը որպես պետական կրոն շրջադարձային իրադարձություններ նշելով նոդաշրջանի սկիզբը։ Սակայն այս փոփոխությունը ստեղծեց խորը ճանաչողական դիսոնանս հագամարտություն հին նախնյաց արմատներով եւ նոր քրիստոնեական վարդապետության միջեւ։ Մինչև 4-րդ դարը հայերը կթավանեին հայկական հավատամքին, որը կապված էր բնության եւ թիթերո ապաշտամունքին հետ։ Քրիստոնեության պարտադրումը սակայն փերեց արմատական տեղաշարժ ավելով հնագույն դաճարները եւ ճնշելով հին հավատը։ Հոդվածի շարունակությունը կնկարտարվել է Միաթիվի ինգայքը։ Մեր թվարկութենը առաջ առաջին դարը կոմագենի թակավոր Անտիոքոս առաջինը գրաված Արևմտյան Հայաստանի մեջ գառուցե սրբավայ, որը նմանը քոյություն չուներ։ Անջատածոտ պաստամբանը, որը կգտնվի Ներբուս լեռան վրա, կնամեզի ավելի շատ աջակցություններ հաղորդել հին թաղման եւ գրոնական սովորույթներու մասին։ Ներբուս լեռան կակատին կգտնվի այն, ինչ ոմանք անվանեն աշխարհի 8-րդ հրաշալի գրոնական սրբավայր, որը բաղկացած է 10 վիթխարի արձաններեն, որոնք շրջապատեն լեռը, որու վրա ինչպես գսենք գտնվի հին թագավորին քերեզմանը։ Աստաբավորիչ քարե գառույցները հնագույն հասարակության կրոնական եւ թաղման ձեսերու ամենեն կարեւոր ողկայություններն են։ Ալեքսանդր Մեծի մահին յետք մեր թվարկութենի առաջ 323 թվականի Մակեդոնիայի փանակին գեներալ Սելևկիոս առաջին Նիկտարոն վերցրեց ջանին վերահսկողությունը։ Առաջինն մոտ 200 տարի անց Սատրապ Պտղոմեոս հայտարարվեցավ Կոմագենի թագավոր եւ շրջան անջատվեցավ Սելևկի անգասությանը, որը կգտնվեր անգման մեջ։ Հոդվածի շարունակությունը կնկարտարվեց Միաթիվի ինգայքը։ Newsgate-ին տված իր հարցազրույցին ատեն ռազմավարական թաթավարության հարցերով միջազգային իրավաբաշխան Արփի Ավետիսյան կարևոր է համարած ՄԱԿ-ի խոշտանգումներու հարցերով հատուկ զեկուցողի ներգրավված թիմումը, որը միտված է կանխելու ապագային հնարավոր խոշտանգումները։ Աստիմումը ոչ միայն ուղենիշ է միջազգային իրավունքին շրջանակները, այլ նաև կարևոր նշանակություն ունի մարդու իրավունքներու եվրոպական թաթանին մեջ ընթացող գործերուն համար։ Անհրաժեշտ է համադիլ իրավական եւ քաղաքական չանքերը, բարձրացնել իրազեկությունը եւ շարունակաբար աշխատել բոլոր հնարավոր միջազգային գառույցներու հետ ապահովելու համար հայկերիներու ազատ արձակումը, նշած է ան։ Թեև ասպային չհարաբերական տեղեկություն ՄԱԿ-ի եւ Ադրբեջանի միջև հաղորդակցության փոխանակման վերաբերյալ Արփի Ավետիսյան գշեշտ է, որ ցանկացած քայլ կրնալալ ազդակ Ադրբեջանի իշխանություններու համար, հասկանալով որ իրենց գործողությունները մահարազնի դակման տակ են։ Ան նաև գնշել է, որ մարդու իրավունքներու խախտումները Ադրբեջանի մեջ արդեն լավ փաստաթղթված են եւ այդ երկրի իշխանությունները պետք է գիտակցեն, որ միջազգային հանրությունը չի թողնել անոնց անպատիժ։ Արփի Ավետիսյան նաև անդրադարձած է COP 29 համաժողովին հարցին, որ անցկացվելու է նոյեմբերին Բաքվին մեջ։ Անոր գարտիկով ասյանալի հնարավորություն է միջազգային հանրության եւ Հայաստանի համար բահանջելու Բաքվի մեջ բահվող հայկերիներու ազատ արձակումը համաժողովի մասնակցության նախապայման դարձնելով այն։ Պետք է օգտագործենք այս հնարավորությունը եւ հստակ պահանջենք, որ Ադրբեջանը կատարի իր պարտավորությունները հակառակ պարագային համաժողով չի գրծեր համարվի խաղաղության կոպ կընդգծե Ավետիսյան։ Ում գտա, որ երբեք մասնակցած են որևէ նախագիծի միայն այն պատճառով, որ սովորեցնեմ մյուսները ինչպես պետք է ապրեն։ Ջիջարզորյան Պոհեմական նկարիչ էր եւ Լոս Անջելեսի ստեղծագործական համայնքին կարևոր թեմքեր են մեկը։ Անոր առավել հայտնի է դարձած Զորյան Ռանչո հյուրատանը եւ հող կազմակերպող ամենամյա երեկույթները։ Ցեղասպանությունը յետ Ջիրար Պապաստան կտավ ԱՄՆ-ին մեջ լքելով Արևմտյան Հայաստանը։ Հանստացավ գրթաթոշակ արվեստներ ուսումնասիրության համար ելի համասանի մեջ եւ ավարտել են յետ տեղափոխվեցավ Եգին Արևմտյան ԱՊ։ Անքնեցող ադարած կառուցեց Ռանչո գմշակեր փանջարեղեն գպահետ տանգենթաներ, իսկ այլևս օգտագործված նյութերը կիրառեց կահույք եւ արվեստի գործեր ստեղծելուն համար։ Զորյանի գանկին ստեղծագործությանը կրնակ կարծալվեց Միաթիվի ինգայքը։ Հրապարակի զրուցակցին Արցախցի նախկին ՄԻՊ նախկին պետնախարար Արտակ Փեքրալյանը, Արտակ Փեքրալյանը անդրադարձած է հայ ռազմակերիներու հայնաթարցման հարցին քննարկված Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահներու միջև, ինչպես նաեւ Արցախ հայերու Արցախ վերադարձին հնարավորություններուն։
Փեքրայանը նշեց, որ միջազգային բազմաթիվ միջնորդություններ են եղած, բայց ԱԹԿ-ը ոչ մեկը թերևս չի վերած կոնկրետ արդյունքներ, չնայած այն հանգամանքի, որ ռուսական կողմը պատասխանատու է Արցախի եւ արցախցիներու անվտանգության համար, փաստաթիչի գրծը իրականացնել իր այդ պարտականությունը։ Ռուսական կողմին անկորցության պատճառները կրնանելով տարբեր քաղաքական շահերի միջև ցանկության բացակայություն, նախկին նախարարն ընդգծեց, որ ոչ միայն ռուսական կողմը, այլ և Եվրոպական միությունը և ԱՄՆ-ն ունին համապատասխան քաղաքական լծակներ, որոնք կներեն գանխել իրավիճակին հետագա վատթարացումը։ Սակայն ըստ Փեքրայանի միջազգային հանրությունը հաշնորթված է կարճաժամկետ աշխարհական քաղաքական շահերով անտեսելով մարդու իրավունքները։ Հետևյալ շարունակությունը կնարկաթարվեր ՏՎ-ի ցանկը։ Օգոստոսի սկիզբին Արևմտյան Հայաստանի տարածաշրջանը կնկատվին անսովոր բարձր ջերմաստիճաններ, որոնք կազդեն տեղական փուսական և կենդանական աշխարհին վրա։ Արևմտյան Հայաստանի լեռներու վրա, որոնք հայտնի են իրենց եզակի փուսական աշխարհով, ծարավն ու երաշտը դարձած են հիմնական խնդիրը։ Շաքմեգեդել լճերը նկատելերին ցամքած են, ինչը սպանալիքին տակ է դրած բազմաթիվ կենդանատեսակներուն գոյությունը։ Անցյալ տարվա համեմատ 10 տարի կլիմայական պայմաններու փոփոխությունները հանգեցուցած են ավելի շատ անտառային հրդեհներու, որոնք կվնասեն բնությանը, մարդոց և ենթայիներուն։ Աշխարհի 51-րդ ռակետերին Ավանեսյան հաղթանակով մեկնարկեց Մենտերեի VTA 500 շարքին մրցաշարը։ Հայաստանի ներգաղթությունը մրցեց աշխարհին 64-րդ ռակետի տալացի Էլիզաբետա Կոչերդային հետ և առավելություն հասավ 7-6-6-1 հաշվով։ Մրցախաղը տևեց 1 ժամ և 46 րոպե։ Երկրորդ շրջան Էլինա Ավանեսյանի մրցակիցը կլա աշխարհի 28-րդ ռակետ Ուկրաինացի Էլինա Սվիտոլինա։ Մոնտերեի մրցաշարի մրցանակային հիմնադրամը 922,000 դոլար է։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարյավ,